Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Թագավորներու երրորդ գիրք 8-րդ գլուխ։ Ուխտին դաբանագը գբերվի դաջարը։ Այն ադեն Սողոմոն հավաքեց Իսրայելի երեցներն ու բոլոր դոհմաբետները, Իսրայելի որդիներու նահաբետները Սողոմոն թագավորինքով Երուսաղեմ, որբեսի դիրոջ ուխտին դաբանագը բարձրացնեն Դավիթի քաղաքեն, այսինքն Սիոնեն։ Իսրայելի բոլոր մարդիկը Սողոմոն թագավորինքով հավաքվեցան 7-րդ ամիսը, Անտանի ամիսը, Դոնին ադենը։ Իսրայելի բոլոր երեցները եկան ու քահանաները դաբանագը գրեցին։ Դիրոջ դաբանագը հանդիպումի վրանը եւ վրանի մեջ եղած բոլոր սուրբ արարկաները բարձրացուցին։ Քահանաներն ու ղևտացները զանոնք բարձրացուցին։ Սողոմոն թագավորը եւ անորքով հավաքված Իսրայելի ամբողջ համայնքը անոր այդ դաբանագին արչեւը լալով ոչխարներ եւ արչարներ զոհեցին, որոնք շադութենեն չէին հաշվվեր ու չէին համրվեր։ Քահանաները դիրոջ ուխտին դաբանագը ներս տարին իր դեղը, դան թափիրը, սրբություններու սրբությունը եւ քերոպեներուն թևերուն դակ թրին։ Արտարև քերոպեները դաբանագին դեղին վրա իրենց թևերը գդարածեին։ Քերոպեները վերեն գծածկեին դաբանագն ու անոր ծողերը։ Ծողերը երկարեցին, այնպես որ ծողերուն ծայրերը թափիրին արչև եղող սրբութենեն գտեսնվեին, բայց դուրսեն չէին տեսնվեր, անոնք մինչև այսօր հոն են։ Դաբանագի մեջ ոչինչ կար, բացի այն երկու քարե դախտակներեն, որ Մովսես կորեփի մեջ հոն թրավ, եւ դերը Իսրայելի որդիներուն հետ ուխտ կնքեց, անոնց Եգիպտոսի եգրեն ելած ադենը։ Երբ քահանաները սրբութենեն ելան, ամբը լեցուց դիրոջ դունը։ Ամբին բաժարով քահանաները չէին գնար հոնգենալ, որ իրենց ճաշտոնը գդարեն, որովհետև դիրոջ փառքը դիրոջ դունը լեցուցած էր։ Այն ադեն Սողոմոն ըսավ. Դերը ըսավ, թե ինք մարախուղի մեջ կփնագի։ Ահա իրաբես քեզի դումը գառուցանեցի փնագության համար, վայրը ուր հավիդյան կգենաս։ Սողոմոն գխոսի ժողովրդին։ Ապա թագավորը իր երեսը դարձուց եւ Իսրայելի ամբողջ համախմբումը օրհնեց, մինչ Իսրայելի ամբողջ համախմբումը ոտքի վրա գայնած էր։ Անըսավ. Օրհնյալը լա դերը Իսրայելի Աստվածը, որ իր փերանով իմ հորս Դավիթի խոսեցավ ու իր ցերկով խոստումը իրակորձեց, որովհետև ըսավ. Իմ ժողովուրդս Իսրայելը Եգիպտոսեն հանած օրեսիվեր, Իսրայելի բոլոր դողմերու մեջ են ոչ մեկ քաղաք ընտրեցի դումը գառուցանելու համար, որբեսի անունս հոնը լա, բայց Դավիթը ընտրեցի, որբեսի իմ ժողովրդիս Իսրայելի վրա թագավորը լա։ Իմ հայրս Դավիթ կմտածեր, որ Տիրոջ Իսրայելի Աստուծույն անունին դումը գառուցանե, բայց դերը իմ հորս Դավիթի ըսավ. քանի դու մտածեցիր, որ իմ անունից դուն գառուցանես, լավրիր այդպես մտածելով, սակայն դունը դուն պիտի չգառուցանես, Հաբաքու որդիդ, որ մեջկետ պիտի ելե, անիգա իմ դունս անունից դունը պիտի գառուցանե։ Հիմա դերը իր ասած խոսքը իրակորձեց. Ես իմ հորս Դավիթի հաջորդեցի, Տիրոջ խոստումին համաձայն Իսրայելի քահին վրա բազմեցա, եւ Տիրոջ Իսրայելի Աստուծույն անունին այս դունը գառուցանեցի։ Հոնդեղը նշանակեցի դաբանագին համար, որուն մեջ է Տիրոջ ուխտը, որ մեր հայրերուն հետ կնքեց, երբ զանոնք Եգիպտոսի եգրեն դուրս հանեց։ Սողոմոնի աղոթքը։ Սողոմոն Տիրոջ զոհասեղանին առջև գայնեցավ, Իսրայելի ամբողջ համախմբումին դիմաց, ցերկերը թեպի երկինք տարածեց եւ ըսավ. Ով դեր Իսրայելի Աստված, վերը երկինքը կամ վարը երկրի վրա քեզի պես Աստված չգա, որ քու առջևդ իրենց ամբողջ սիրտով ընթացող ծառաներուդ հետ ուխտ ու գարեկցություն կբայես։ Թուն քու ծառայիդ իմ հորս Դավիթի խոստացածդ բայեցիր եւ Պերանովդ խոսածդ ցերկովդ իրակորձեցիր, ինչպես այսօր գերևնա։ Ոստի հիմա ով դեր Իսրայելի Աստված, բահեք ու ծառայիդ իմ հորս Դավիթի խոստացածդ երբսիր, իմ առջևս Իսրայելի քահին վրա բազմող մարդ քեզմե բագաս պիտի չլա, միայն թե քու որդիներդ իրենց ճամփաներուն ու շաթիրը լան եւ իմ առջևս ընտանան, ինչպես դու իմ առջևս ընտացար։ Հիմա ով Իսրայելի Աստվածը, գաղերսեմ քու ծառայիդ իմ հորս Դավիթի ասած խոսքը թող հաստատվի։ Բայց միթե Աստված իրապես երկրի վրա պիտի փնագի, ահա երկինքը ու երկինքներուն երկինքը քեզ չեն գրնար բարունակել, ուր կմնա այս իմ գառուցանած դունս, սակայն ով դեր իմ Աստվածս,
ուշադրություն դարձուր քու ծառայիդ աղոթքին եւ անոր աղաչանքին ու լսեց ծառայիդ բաղադանքը եւ այսօր քու արջևդ մատուցանած աղոթքը այս տան վրա գիշեր ու ցերեկ քու աչքերդ բաց ըլլան այն դեղին վրա որուն համար ասիր իմ անունս հոմբիդելա որբեսի այստեղը քու ծառայիդ մատուցանած աղոթքը լսես ուրեմն լսեք քու ծառայիդ եւ քու ժողովրդիդ Իսրայելի աղաչանքը երբ այստեղը աղոթեն այո լսեք քու բնակությանը դեղեն երգինքեն լսե ու ները եթե մեկը իր ընկերին թեմ մեղանչե եւ իրեն անեցկով երթում բարդատրվի ու երթումին համար այս տունը քու զոհասեղանիդ արջև կա թուն երգինքեն լսե գադարե ու քու ծառաները թադե ամբարիշտը թադաբարդե եւ անոր ըրածը փեր իր գլուխը իսկ արտարին իրավունքը պաշտպանե ու անոր հադուցանե իր արտարության համեմատ երբ քու ժողովուրդը Իսրայել քեզի թե մեղանչելուն համար թշնամիեն բարդվի եթե քեզի վերադառնա քու անունդ ներփողե այս տան մեջ քեզի աղոթե եւ աղաչե թուն երգինքեն լսե քու ժողովուրդիդ Իսրայելի մեղքը ները ու զանոնք վերադարձուր այն երգիրը որ անոնց հայրերուն դվիր երբ երգինքը կոծվի եւ չանցնվե անոնց քեզի թե մեղանչելուն համար եթե անոնք այստեղը քեզի աղոթեն քու անունդ ներփողեն ու զանոնք դարաբեցնելու համար իրենց մեղքերեն հերանան թուն երգինքեն լսե քու ծառաներուդ ու ժողովրդիդ Իսրայելի մեղքը ները անոնց սորվեցուր այն շիդակ ճամփան որում մեջ են ընթանալու են եւ անսև դուր այն երկրին որ քու ժողովրդիդ իբր ժառանգություն դվիր երբ երկրի վրա սովը լա կամ ժանդախտ կամ խորշագահարություն արմդիկի թալուկ մարախ քրվիջ երբ անոնց թշնամիները զանոնք իրենց բնագած երկրի մեջ բաշարեն եւ որևէ հարված կամ հիվանդությունը լա եթե քո ամբողջ ժողովուրդդ Իսրայելեն ովևէ մարդ աղոթքը եւ աղաչանք մնե ու յուրաքանչյուրը իր սիրտին ախտը ջանչնալով ցերկերը թեպի այս տունը երգարե թուն երգինքեն քու բնակությանդ վայրեն լսե ները եւ գադարե յուրաքանչյուրին հադուցանե իր բոլոր ջանփաներուն համեմատ քանի անոր սիրտը կջանչնաս արտարև միայն թուն բոլոր մարդոց որդիներուն սիրտը կջանչնաս որբեսի քեզ մե վախնան բոլոր օրերու մեջ որ պիտի ապրին այն հողին վրա որ մեր հայրերուն դվիր քու ժողովուրդդ Իսրայելեն չեղող ու քու անունիդ համար հերավոր երկրեմը եկող օդարասկինալ որովհետև քու մեծ անունիդ ուժեղ ցերկիտ ու երկարած բազուկիդ մասին պիտի լսեն եթե կա եւ այս տան մեջ աղոթե թուն երգինքեն քու բնակությանդ վայրեն լսե եւ օդարասկին քեզմե հայցած ամեն ինչ իրակորձե որբեսի երկրի բոլոր ժողովուրդները քու անունը ջանչնան քու ժողովուրդիդ Իսրայելի պես քեզմե վախնան ու գիտնան թե այս գառուցանած դունս քու անունովդ գոչված է երբ քու ժողովուրդդ իր թշնամին թեմ բادرազմի երթա այն ջամփայով որթուն պիտի ղրգես զանոնք եթե անոնք դիրոջ աղոթեն այս ընդրած քաղաքիդ եւ քու անունիդ համար այս գառուցանած դանս գոմը նայելով երգինքեն անոնց աղոթն ու աղաչանքը լսե եւ անոնց իրավունքը պաշտպանե երբ քեզի թեմ մեղանչեն արտարև մեղանչող մարդ չգա ու անոնց թեմ փարգանալով զանոնք թշնամին ցերկը մատնես եւ անոնց քերեվարները զիրենք թշնամին հերավոր կամ մոդագա երգիրը քերի դանին եթե իրենց քերեվարության երկրի մեջ մտածեն քեզի վերադառնան եւ իրենց քերեվարներուն երկրի մեջ քեզի աղաչեն ասելով մեղանչեցինք անիրավություն կործեցինք եւ ամբարիշտ եղանք ու եթե իրենց ամբողջ սիրտով եւ իրենց ամբողջ անձով քեզի վերադառնան զիրեն քերեվարող թշնամիներուն երկրի մեջ ու քեզի աղոթեն իրենց երկրին որ իրենց հայրերուն դվիր եւ ընդրած քաղաքիդ ու քու անունիդ համար գառուցանած դանս գոմը նայելով թուն երգինքեն քու բնակությանդ վայրեն լսե անոնց աղոթն ու աղաչանքը եւ անոնց իրավունքը պաշտպանե քեզի թե մեղանչող ժողովուրդիդ բոլոր հանցանքները ները ու իրենց քերեվարներուն արչև կտություն գտնել դուրանոնց որբեսի իրենց կտան արտարև անոնք ու ժողովուրդդ ու ժառանգությունդ են որոնք երգատի քուրայեն Եգիպտոսեն հանեցիր քու ծառայիդ աղաչանքին եւ ժողովուրդիդ Իսրայելի աղաչանքին քու աչքերդ ու ագանչներդ բաց ըլլան որբեսի լսես ամեն ինչ որ անոնք քեզ մեկ հայցեն արտարև թուն զանոնք զադեցիր երկրի բոլոր ժողովուրդներեն որբեսի քու ժառանգությունը տլան ինչպես քու ծառայիդ Մովսեսի միջոցով հաղորդեցիր երբ մեր հայրերը Եգիպտոսեն անեցիր ով դեր Եհովա վերջին աղոթքը երբ Սողոմոն այս ամբողջ աղոթն ու դիրոջ աղաչանքը ավարտեց դիրոջ զոհասեղանին արչևեն ոտքի լավ ուր ձնրատրած էր ցերկերը թեպի երկինք տարածած գայնեցավ
Իսրայելի ամբողջ համախմբումը բարձր ցայնով օրհնեց եւ ասավ. Օրհնյալը լադերը, որ իր ժողովրդին Իսրայելի հանգստաբայր տվավ, իր բոլոր խոստումներուն համաձայն, իր ծառային Մովսեսի միջոցով խոսած բոլոր բարի խոստումներեն ոչ մեկ խոսք կդինի ինգավ։ Դերը մեր Աստվածը մեզի հետ լա, ինչպես մեր հայրերուն հետ էր, մեզ չլքե եւ մեզ երեսե չծկե, ու մեր սիրտը իրեն հագեցնե, որբեսի իր բոլոր ճամփաներեն ընտանանք եւ բահենք իր բադվիրանները, գանորներն ու թադավջիրները, որոնք մեր հայրերուն բադվիրեց։ Դիրոջ արչև մատուցանած այս աղաչանքի խոսքերը ցերեկ ու գիշեր Դիրոջ մեր Աստուծուն մոդը լան, որբեսի ամեն օրվան խնդիրին համեմատ իր ծառային եւ իր ժողովրդին Իսրայելի իրավունքը պաշտպանե, որբեսի երկրի բոլոր ժողովուրդները գիտնան թե Եհովան է միակ Աստվածը եւ ուրիշ մը չկա։ Ուստի ծեր սիրտը Դիրոջ մեր Աստուծուն հանդեպ գադարյալը լա, որբեսի անոր կանոններով ընթանաք ու անոր բադվիրանները բահեք, ինչպես այսօր գնեք։ Տաճարին նավագադիկը Թագավորը եւ ամբողջ Իսրայելը անոր հետ Դիրոջ արչև զոհեր մատուցանեցին։ Սողոմոն Դիրոջ մատուցանած խաղաղության զոհին համար 22000 արչար ու 120,000 ոչխար զոհեց։ Այսպես թագավորը եւ բոլոր Իսրայելի որդիները Դիրոջ դան նավագադիկը կատարեցին։ Այդ օրը թագավորը Դիրոջ դան արչև եղող կավիթին մեջտեղը սրբացուց, քանի որ իր ողջագեզները, հացի ընձաններն ու խաղաղության զոհերուն ջարբերը հոմադուցանեց։ Արտարև Դիրոջ արչև եղող բղինցե զոհասեղանը շատ բզդիկ էր այս ողջագեզները, հացի ընձաններն ու խաղաղության զոհերուն ջարբերը բարունակելու համար։ Այդ ադեն Սողոմոն եւ անոր հետ ամբողջ Իսրայելը մեծ համախմբումը Եմաթի մուտքեն մինչև Եգիպտոսի վտակը Դիրոջ մեր Աստուծուն արչև դոն գադարեցին 7 օր ու 7 օր եւս, այսինքն 14 օր։ Սողոմոն 8-րդ օրը ժողովուրդը արձակեց։ Անոնք թագավորը օրհնեցին եւ իրենց վրանները կացին, զվարթ սիրտով ու ուրախանալով այն բոլոր բարիքներուն համար, որ դերը իր ծառային Դավիթի ու իր ժողովրդին Իսրայելի ըրավ։ Փառք ես Դեր Աստված մեր։ Ամեն։